Իսկ դուք գիտեք, որ զայրույթի էմոցիան խաթարում է մեր արյունատար անոթների աշխատանքն ու լուրջ վնաս հասցնում մեր օրգանիզմին, ու որպեսզի մենք պահպանենք մեր բարեկեցությունը, ստիպված ենք ամեն անգամ զայրույթը փոխարինել ապրումակցող ժպիտով։ Ողջույն, սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արշինե Պողոսյանն եմ և պատրաստ եմ օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության կերտման և պահպանման կարևոր ու պատասխանատու գործում։ Այստեղ ամեն ինչ լավ ինքնազգացողության և լավ տեսքի մասին է։ Սիրով տեղեկացնեմ, որ բարեկեցության լաբորատորիայի գործընկերն է Ավետա Ապրանքանիշը։ 5 անուն, հրաշք, բնական ցողաջրեր, որոնք օգնում են հագեցնել մեր մաշկի ծարավը և թարմ ու պայծառ տեսք են հաղորդում մեր դեմքին։ Եթե ունեք մաշկի հոգնածություն, լարվածություն, թեփոտվածություն, լվացվելուց հետո զգում եք, որ ձեր մաշկը անմիջապես չորանում է, ապա ձեր մաշկը կարիք ունի ավետա ցողաջրի։ 5 անուն ավետաներից կարող եք ընտրել հենց ձեր մաշկի կարիքներին և տեսակին ամենահամապատասխան ավետան և բոլոր այն պահերին, երբ ուզում եք ձեր դեմքը թարմացնել, հագեցնել նրա ծարավը, կարող եք պարզապես բացել, ցողել և խոնավության հրաշք զգացողություն պարգևել ձեր դեմքին։ Ավետա ցողաջրերի մասին առավել մանրամասն կարող եք ծանոթանալ Ավետա AM կայքից, որտեղից և նաև կարող եք պատվիրել հենց ձեր ավետա ցողաջուրը։ Հետազոտությունները փաստում են, որ եթե զայրույթի զգացողությունը հաճախ է մեզ այցի գալիս ու մեր բոլոր մտքերը տակնու վրա անում, դրանից ստուժում է ոչ միայն մեր տրամադրությունը, մեր բարեկեցությունը, այլ նաև մեր առողջությունը, ու ամենախոցելի իրավիճակում հայտնվում են հենց մեր արյունատար անոթները, այն անոթները, որոնք օգնում են շրջանառել մեր արյունը, որպեսզի մենք մեզ լավ զգանք, մեզ առույգ զգանք և էներգիայով լի։ Բացի այդ, երբ խաթարվում է մեր արյունատար անոթների բնականոն աշխատանքը, դա կարող հանգեցնել սիրտանոթային պատահարների։ Ինչ է տեղի ունենում մեզ հետ, երբ մենք զայրանում ենք, ինչպես ժողովուրդն է ասում, մեր գլուխը տաքանում է ու մենք բնականաբար կորցնում ենք ինքնակառավարումը։ Եվ արտաքինից ևս դա շատ հստակ երևում է, որ մեր դեմքը տաքացած է, մեր ականջներից, այսպես ասած, կրակ է դուրս գալիս, մեր աչքերից ևս կրակ է թափվում և կյանքը կորցնում է իր բոլոր դրական գույները։ Ու նորմալ է, որ այդ ժամանակ մենք չենք կարողանում սթափ դատել, մենք չենք կարողանում ներել, հասկանալ, վերլուծել, ապրումակցել, որովհետև մեր գլուխը տաք է, որովհետև մեր գլխում այդ պահին ապրում է նորին մեծություն զայրույթը, որին հաղթել կարելի է միայն ներել սովորելով։ Ու ամենաառաջինը մենք պետք է կարողանանք ներել ինքներս մեզ, որովհետև եթե մենք կարողանանք ներել ինքներս մեզ, մենք կներենք նաև մեզ շրջապատող մարդկանց։ Իսկ երբ մենք ներողամիտ ենք, երբ մենք ապրումակցող ենք ու մեր մտքերը դրական են, այդ ժամանակ պարզապես զայրույթը մեր գլխում անելիք չի ունենա և լուրկը հեռանա այնպես, ինչպես որ եկել էր։ Ստացվում է, որ մենք մեր ստրեսակայունությունը բարձրացնելուց բացի, պետք է կարողանանք սովորել նաև մեր զայրույթակայունությունը բարձրացնել, ինչը ինչպես նշեցի, կարելի է անել ներել սովորելով և ֆիզիկական ակտիվությամբ։ Այո, իսկապես ֆիզիկական ակտիվությունը օգնում է, որպեսզի մենք լինենք ավելի ստրեսակայուն, ավելի զայրույթակայուն, որովհետև այն պահերին, երբ մենք ֆիզիկապես ակտիվ ենք, զայրույթն ու ստրեսը մեր օրգանիզմում պարզապես տեղ չունեն։ Զայրույթին կարելի է հաղթել նաև մեդիտացիաների միջոցով։ Երբ մենք հանդարտեցնում և խաղացնում ենք մեր միտքը, այդ ժամանակ զայրույթը էլի լուր ու մունջ հեռանում է, որովհետև հասկանում է, որ ներդաշնակ իրավիճակում ինքն անելիք չունի։ Այնպես որ հարգելիներս, եթե ուզում ենք ապրել ներդաշնակ և խաղաղ կյանքով, լինել ինքնաբավ, դրա համար անհրաժեշտ է գոնե սկզբի համար ավելի քիչ զայրանալ։ Երբ հասկանում ենք, երբ գիտակցում ենք, որ զայրույթը արդեն ուզում է մարմին առնել և դուրս գալ մեր ականջներից ու աչքերից, այդ պահին կարողանանք հանդարտեցնել, խաղացնել մեր միտքը ու ասել զայրույթին ոչ, իսկ զայրույթին ոչ ասելու ամենակարճ ճանապարհը, ինչպես քիչ առաջ նշեցի, ներել սովորելն է։ Սա բարեկեցության լաբորատորիան էր, ես Արփինե Պողոսյանն եմ, այստեղ միասին մշակում և փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Եթե ուզում եք դառնալ բարեկեցության լաբորատորիայի գործընկեր, ապա գործակցման համար կարող եք կապ հաստատել նշված հեռախոսահամարով։ Բոլորի դրական օրը մաղթում, շուտով կրկին կհանդիպենք։